Բայց ինչու պահածոներն ինքդ չես պատրաստում, միևնույն է, տնականն ուրիշ է։ Homeland-ի պահածոներն այնքան համով են, որ տնականից չեն տարբերվում։ Ամրանն էլ աշխատելու փոխարեն հանգստանում են։ Պահապահովությունը։ Ամենաառողջ մրգերն ու բանջարեղեները, ինչ պահածոյացվել է, այնպես են մշակվում եվրոպական տեխնոլոգիաներով, որ տնային պայմաններում մենք երբեք չենք կարող նման արդյունք ստանալ։ Ինչ գիտես, որ այդ ամենը ճիշտ է։ Մայրս այնտեղ է աշխատում, ինքն է ասել, որ վատը լիներ հոմես խորուրդ չէր տա։ Ես ինչ համովա, ձերքերդ ոսկե ջրել ավետք։ Բայց իմ առածը չէ, Homeland-ը։ Homeland, սարերի համն ու հոտը։ Boom-Best, որը տորչի առնց մեզ, Boom-Best, համեր տանք տարբեր մենք ես, Boom-Best, էներգիատ լծում ես հետ, Boom-Best, վերսը հաճել ինք ես հետ, Boom-Best, որը տորչի առնց մեզ, Boom-Best, համեր տանք տարբեր մենք ես, Boom-Best, էներգիատ լծում ես հետ, Boom-Best, վերսը հաճել ինք ես հետ, Boom-Best. Բարի երեկո, բարի երեկո բոլորին, բարի երեկո բոլոր հեռուստադիտողներին, ինչպես նաև համացանցում մեզ դիտող բոլոր օգտատերերին եւ իհարկե վերմակի տակ այսպես թաքուն հեռախոսով մեզ դիտողներին ողջունում եմ բոլորին, քանի որ վերջին շրջանում սիտկոմները շատ ակտուալ են, այսօրվա թողարկման սկզբնական մասը կուզենամ սկսել սիտկոմներից մեկի հայտնի արտահայտությամբ. Երևանյան երեկո սիրում եմ բոլորը, Երևանյան երեկո զզվում են 4 հոգի։ Ես եւս մեկ անգամ ասում եմ 21 TV-ի եթերում երեկո կա։ Սերիալը ստատիտորն է, ինչպես դժվար է պատկերացնել հայկական սերիալների բառապաշարը առանց կզաքիս բադակտուց ծաղկակաղան բարերի, այնպես էլ դժվար պատկերացնել մեր հաղորդաշարը առանց մեր հովանավորների, այնպես որ շնորհակալություն եմ հայտնում մեր հովանավորներին, մեր հովանավորն է Homeland ընկերությունը, Homeland-ն առաջարկում է ամենահամեղ պահածոների, ավելի քան 100 անուն տեսականի, բանջարեղենային պահածոներ, մարինադներ, կոմպոտներ, մուրաբաներ, ջեմեր եւ օշարակներ։ Մեզ համար առաջնայինը մթերքների բարձր որակն ու անվտանգությունն է։ Գյուղացուց մինչև արտադրամաս, արտադրամասի շուկա, շուկայի ձեր սեղան, ամենաթարմ վիճակում Homeland, մեր սարերի համն ու հոտը։ Մեր հովանավորն է Կլեոպատրա ընկերությունը, Կլեոպատրան առաջարկում է հայկական արտադրության անձեռոցիկների, թղթե սրբիչների եւ հիգենայի այլ պարագաների լայն տեսականի։ Ընտրելով Կլեոպատրա, դուք խթանում եք միջազգային չափանիշներին համապատասխանող հայկական արտադրանքին։ Շնորհակալություն նաեւ Կլեոպատրա ընկերությանը։ Մեր հովանավորն է նաեւ Ջերմու գրուպը իր բում սառը թեերով եւ բում բեստ էներգետիկ ըմպելիքներով, բում բեստ բացահայտիր քո ներքին ուժը։ Շնորհակալություն մեր բոլոր հովանավորներին։ Սերիալը ստատիտոնե ժամանակը եկավ, որ ներկայացնեմ այսօրվա իմ հյուրին, իսկ ես դա անում եմ երկնիշ թվով ավելի հաճույքով, որովհետեւ իմ շատ լավ ընկերներից մեկն է այսօր ինձ հյուր ընկալվել, նրա սիրած ֆուտբոլիստը Հենրիխ Մխիթարյանն է, իսկ սիրած դերասանը Մհեր Մկրտչյանը։ Դիմավորեք Մհեր Մխիթարյան։ Սրտից մնջեց կյանքում այս, խենթին անվանման եմ գալիս, արան աշխարհին շփտում է խանդաբար, ինչ որ կողմ եմ վարդուն ազան, հազար կարոտ ու երազան, ախ ինչ լավն է իմ սիրո հասակ։ Բարի երեկո, Մ. Պրիվետ Գորջան։ Ինչպես ես։ Շատ լավ, որովհետև ներկայում գտնվում քո տաքու կանկյունում։ Առաջին անգամ։ Առաջին անգամ, բայց վերջին չի լինի։ Խոսանք վերջին չի լինի, որովհետև գնալով հյուրերը կփոխվեն ու ավելի հետաքրքիր, ավելի տաղանդավոր, ավելի տրեշային մարդիկ կգան ու քո հաղորդման պրոս մոտորները կբարձրացնեն ու կշատացնեն։ Շնորհակալ եմ Ռոբերտ Մարտիրոսյանի ոչի ձևակերպումներ անելու համար, ինձ նոստալգիկ հիշողություններ հիշեցրեց վիտամինյան այն լավ տարաշրջանից։ Դու Մխիթարյան ես, բայց գոլերս հեղինակում հումորի դաշտում։ Արդյոք երբ են հեղինակավոր հումորային ակումները կես տրանսֆերային պատոնի շրջանակներում տեղափոխելու դեպի Մանչեսթեր Յունայթեդ։ Այո։ Չգիտեմ, հələ տենց
լավ մենեջեր չի կոպիտ ասած հանդիպել, որ ինձ մի անգամից ստեղից ուղարկի Manchester United ու ես կարենամ ընդեղ ծիծաղացնեմ մրցակիցներին։ Մինո Ռայոլա չկա հումորի դաշտում։ Մինո Ռայոլան վերջերս ցավոք սրտի հեռացավ կյանքից։ Մինո Ռայոլա չկա այդ դեպքում։ Մինո Ռայոլա կարծում եմ աշխարհը չի ծնի, որտեղ իր հանդիպումները իր գործում նմանը չունեցող էր ուղղակի։ Հասկացա։ Որ Իբրահիմովիչ, Հալանդ, Մխիթարյան հենց մարդկանց հետ էր աշխատում, որ իրոք եկամտաբեր էին Ռայոլայի համար։ Ճիշտ որ, իսկ դու գոլերը հեղինակում հումորի դաշտում եւ դա քեզ մոտ ստացվում է գժական էլի, էլ ինչ մի բաններ հորինենք, հիշեն գրական բառեր, գժական, դու միշտ կենցաղում շրջապատում միշտ այն ֆանի, ուզում եմ ասել մենը, բայց չէ, ֆանի անձնավորությունն ես, որ միշտ տրամադրություն ես ստեղծում շրջապատում եւ դա քիչ է նաեւ բեմում, եւ դա քիչ է նաեւ կադրում, ոնց է քեզ մոտ միշտ ստացվում ծիծաղացնել մարդկանց անվրեպորեն։ Իրականում այդ ամենը շատ հեշտ է, անվրեպ շատ հեշտ է, շատ, որովհետեւ ես միշտ ծիծաղացնողներ եմ իմ հետ տանում, ուր որ պետք է։ Կան, չէ՞, ժամանակին եղել են փողով լացողներ։ Այո։ Հիմա էլ կան փողով ծիծաղացողներ։ Մը նստած են ներկայն, ողջունում ենք։ Հիմա դարձան փողով ծիծաղողները։ Տարբեր սիտուացիան, որ գնում եմ, իրանք իմ ամեն ասացի վրա մի հատ ինչ-որ ծիծաղ տալիս են։ Էն ինչա։ Հոփ, խաբեցի։ Ես չեմի օպա, ինչպես ասել Վաչե Թոմասյանը, չէ՞ դու կատակ ես անում։ Բնավ, բնավ, միշտ ես մարդիկ ինձ հետ են։ Վճարում ես իրեն։ Վճարում եմ, այո, բարձր ծիծաղներս վերջերս գինը բարձրացավ, այնտեղ թեթը, սրանք էժան են։ Ինչ, ինչ գների սահմանը։ Օրինակ անձը 5000 դրամ է, իսկ այսի 25000 արդեն մեջն է, էլի։ Այդ հասկացա, բայց մի Վայ մամա ջան, չեմ կարում, դա արդեն դոլարով պետք է աշխատեմ։ Միթե մարդկանց ծիծաղալու գինը դարձել է առաջներում ընտրություններին ընտրակաշարքի գին 5000 դրամ, բերնով ես ասում։ Դե ձենը ձենա։ Ա ձեն։ Ձեն ձենա, ձենը։ Ի՞նչ տարբերություն։ Բայց այն ձեներով մարդիկ դառնում էին падգամավոր եւ ունեին ատկատներով աշխատելու հնարավորություն եւ հարստություն դիզելու որևէ բլուրի վրա։ Քաղաքում շեշտենք դա, որ քաղաքի բլուրներից մեկի կենտրոնոտ, այս մոնումենտի կողմը։ Այս էլ է, ինքը պրոգրես ունեցող գործ է, վաղը միշտ, որ ես իմ սֆերայում աճեմ եւ բլուրները բարձրանամ, իրանք իմ հետ գալու են։ Օրինակ կարանասեն ապեն այն մեհերից ծաղացողնա բան չանենք։ Հա։ Մեհերից ծաղացողը հենց մտնում մի հատ գլու, մնացածը դուս են գալի, ապեր մեհերից ծաղացողնա պետք չի բան անել։ Ես իրանք միշտ այդ արտոնությունները տալիս եմ, էլի։ Հասկացա։ Մոտարպես ամիսին ինչքան է նստում քո վրա։ 150000 դրամ։ Որտեղից ես ճարում այդ 150000 դրամը։ Ցիրկուլյացիա անում այդ գումարը։ Այսինքն թե, այսինքն թե ես որ գնում եմ հանդիպման, օրինակ, չգիտեմ, մի հատ առիթ պետքա վարեմ, այդ գործատուի հետ խոսում եմ, ասում եմ, բայց ծիծաղալու կլինի։ Այդ պայինը նենց անում, եթե սրճանում ենք հանդիպում, այդ պայինը նենց եմ դասավորում, որ կողքի սեղաններ մի անգամից ես ամրագրում եմ, որ իրանք նստեն այդտեղ զույգերով եւ այլն եւ այլն։ Ահա։ Ու խո պատվիրատուն ասում եմ, մեհեր, բայց ծիծաղալու կանցնի, երեկոն ինչ ես կարծում, ասում եմ, իհարկե, նենց ծիծաղալու կանցնի, մարդիկ փորները կբռնեն ու պատուհանից կընկնեն ու կողքի մարդիկ այդ հումորեն ասում են։ Ինքը արդեն համոզվում է, չէ՞, այս տղեն հրթիռ է իր սվերայում։ Ոնց է հիմա, ոնց որ ոնց որ հիմա, այո։ Բայց որ մի քիչ գումարը իրանց ուշացնում եմ, սկսում են լացել։ Պեպո են տեղը։ Ա դե ապր չես տալի ուշստը մեզ ախպեր, սենց են լացում են։ Առանցող լացողներ են դա։ Դա մեն առանցող լացով իմանալը, որ կարային այդ լացելու ընթացքում է գումար աշխատեին։ Հասկացա։ Իսկ որտեղից ես գտել այսքան պայծառ ուրախ երիտասարդներ, ովքեր դուրս են մնացել թատերական ինստիտուտից եւ չունեն ռեալիզացվելու տեղ եւ ահա անում են այսպիսի գործ։ Ինտերնետից։ Աննակրասնի։ Չէ, ինտերնետում հայտարարություն էի գրել, որ պահանջում են բարետս արտակինով երիտասարդներ, թե տղաներ, թե աղջիկներ, լեզուն կապ չունի, որտեղ ծիծաղը լեզու չի ճանաչում։ Ու փորձնել հետեւաբար կապ չունի, որովհետեւ այդ պահին ծիծաղալը ավելի բնական է լինում։
Բայց ոնց էր թե եւ տղա եւ աղջիկներ ես գտել, ոչ թե տղաներ եւ աղջիկներ։ Արդյոք դա սեքսիզմ է կողմից։ Բնավ։ Ուղղակի իրանք են այդ բան ազատ եղել, նկատել իմ հայտարարությունը ու արձագանք են։ Ինձ թվաց ասում ես ուղղակի իրանք են այդ բանին այդ ծերը եղել։ Հիմա ամեն ինչի վրա այսինքն ռեակցիա են տալիս։ Ամեն ինչի վրա ռեակցիա են տալիս, եթե դիմացինը փորձում է ինչ-որ հումոր անել իմ մասին։ Քեզ նվաստացնող, այսինքն։ Նվաստացնողը մի քիչ կոպիտ հնչեց։ Իրանք սկսում են բացասական էմոցիաներ արտասանել։ Այսինքն հիմա անվայել։ Էյ, օ, չերավ, բան, սս։ Փորձենք էլի հիմա ասենք անվայել, չի՞ հումորիստին ունենալ սեփական հանդիսատեսը mass-ով կայի տեսքով, որ նախատրամը դրված ռեակցիաներ է տալիս։ Չէ, ինչի համար։ Սա օկնող ռեակցիա է, չէ՞։ Օկնող գործ է։ Օրինակ, այս ժամանակին դերասանները, հիմա էլ դերասանները ունեն իրենց դուբլյորները, չէ՞։ Ինչ որ հնարք իրենք չեն կարողացել դիմել են դուբլյորին, դուբլյորը կարողացել է։ Հիմա ինչ որ հումոր ես չեմ կարողանում անեմ, ծիծաղալու չի, դիմում եմ իմ մարդկանց, ովքեր արդեն հաստիկով իմ մոտ աշխատող են ու իրանք օգնում են, ամեն ինչ տեղն են գցում։ Բայց դու սենցը չէիր։ Ես սենցը չէի։ Ահա, սենցը չէի, հետո հասկացա, որ սենցը չի պետք կյանքին ժպտալ։ Այդ քանքի ժպտալ, այդ ժպտալու համար բնականաբար փողը պետք դրամադրել։ Ամեն ինչի համար, հա։ Ի վերջո ի՞նչ ես կարծում։ Ինչ ես անվանում ես խմբին, այսինքն ծիծաղա խումբ, ծիծաղա ի՞նչ։ Ովքեր են իրանք քեզ համար։ Ուրախ ավտոբուս, միգուցե։ Ուրախների ակումբ։ Ուրախների ակումբը ես իրանց անվանում։ Չեմ ցանկացել ասեմ ուրախների եւ հնարամիտների ակում, որովհետեւ ոչինչ հնարամիտ չկա։ Հնարամիտ իմ քայլն է, որ ես արել եմ փողով, որ գանցի ծաղեմ։ Թե չէ ուրախների հնարամիտների ակումը մի քիչ ուրիշ տեղ է տանում, այնտեղը որտեղից մենք սկսել ենք ես ամեն ինչը։ Հետ է տանում, այո, հետ քայլ է դա։ Հետ քայլը, այն քայլն է, այն տեղն է, որին շնորհակալ ենք ամեն դեպքում, ոչ թե եթե չլիներ այդ ակումը, մենք երևի չենք լինի այստեղ, կարող է ես էլ ծիծաղացողների շարքում նստած լինեի։ Քինս սրա վրա ինձ ծիծաղում։ Հալալա։ Իսկ մհեր։ Փողը ինքը բան անում էլ է, ուժ ունի։ Որտեղ է, ինչ տալիս։ Մոտ տեղը ծիծաղ է տալիս։ Okay, ո՞նց է ստենդափ ներկայացում ես անում։ Հաջողության գրավականն են իրանք, թե գոնե այդտեղ։ Չէ, իրանք հաջողության գրավականը չեն, որովհետև իրանք տեսնում ես քանակով քիչ են, բայց ընդտեղը 300-315 հանդիսատես կարա տեղավորվի թատրոնում։ Գրավականներից մեկը երևի, եթե սուրճ ասեմ, անկեղծությունն է։ Անկեղծությունն էլ է դարել պոնտ։ Անկեղծությունն էլ է դարել պոնտ, որովհետև անկեղծ չեն մարդիկ։ Ես խոսում եմ այն անկեղծության մասին, որ անկեղծ չեն մարդիկ։ Որ մարդիկ, գոնե մեկ անուն։ Ես ձեզ վաղը պաստարով։ Ես ձեզ վաղը ծուցակը կուարդ։ Վաղը ես ձեզ ծուցակը կուարդ։ Ես երբ կա ներկայացում պոնտեր։ Մոտական մայիսի 21-ին է, ժամ 8-ին Բոհեմ թատրոնում։ Դու ներկայ ես գտնվել ոչ մի անգամ, երկու, երեք անգամ, ու կարաս իմ ասասները փաստես, որ լավ ներկայացում, այնքան ծաղելու ներկայացումն է, խորացումները, ու ինչքան ես ֆիդբեք լսել եմ, հիմնականում դրականն եմ լսել։ Իսկ ոչ հիմնական բացասական, օրինակ ինչ ես լսել։ Բացասականը, որ չէ, բացասականը զուտ տեխնիկական հարցեր, այնտեղ ինչ-որ տեքստ միկրոֆոնը հիշելու եւ այլն, այսինքն մածալու հումոր, բան։ Մատերիալին չի վերաբերվել։ Հասկացա։ Իսկ սիրում ես արդյոք այն կերպարին, որը քեզ թվում է թե հաջողություն բերեց, բայց ամեն դեպքում հաջողությունը քեզ հետ գալիս էր դեռ կաստինգից 32 ատամ վաղը մի հումորային ակումբի, Հենդոին տաքսիստ։ Ինչպեսի, ով է Հենդոն ընդհանրապես։ Տաքսիստ Հենդոն ինձ թվում է, դու էլ երևի կասիստենց է, միջին վիճակագրական հայ է ինքը։ Հայ թե տաքսիստ։ Միջին վիճակագրական հայ տաքսիստ։ Ինդելուխ գովա։ Ու հիմնականում ես անալիզ եմ արա, որ ինչքան կերպար խաղացել եմ կոմեդիան ժանրում իհարկե, էլի ուրիշտեղ չեմ եղել, եղել եմ բացասական կերպարներ։ Իրականի մոտիկ։ Իրականի մոտիկ ու բացասականը, որովհետև բացասականի մեջ դու կարում ես քո գլուխ գովալ չնչի տաղանդը ցուստ տալ։ Այսինքն դրականում այդքան
բանյովերների տեղ չկա, այս բացասական օրինակ, չգիտեմ, Շուստրիա, Խափեպայա եւ այլն եւ այլն, կարողանում ես լավ տակից դուրս գալ, տեսացի ու լսացի հաշվում։ Ուզում ես ասել, որ մատնվեցիր, որ բացասական դերը հեշտ է խաղալ, դրա համար ընտրել ես։ Չէ, բացասական դերը հենց դա։ Միշտ են էս փոքր ռեակցիաներ տալիս ես։ Ցանկացած բացասական բանի ժամանակ, հա, պետք է դե նենց որ արդեն հետագա արտահայտությունները մոտ մի քիչ զգուշ եղի, որովհետև թիմս ըստեղ է։ Խուճուճ։ Անցանք։ Չէ, դժվար է բացասական կերպար խաղալը։ Օկեյ։ Արդյոք տաքսիստ Հենդոն ավելի շատ է վաստակում, քան Մհերը ամբողջ կյանքին ընթացքում։ Չէ, դա աբսուրդ է, դա այդ հարցը աբսուրդ է, իհարկե տաքսիստ Հենդոն։ Օկեյ։ Նա ես գիտես ինչից եմ հասկանում, որ այդ տվյալ կերպարը, տվյալ պրոյեկտում, որ ես խաղում եմ, ինքը հաջողության է ասել։ Երբ որ իմ հետևից արդեն այդ կերպարի անունն են տալիս։ Օրինակ, եթե հիմա օրինակ ինձ վերջ որ փողոցում տեսնում են, Հենդո, Հենդո ջան, դրանից առաջ եղել է Գարիկի 3-ո պրոյեկտը, որտեղ տարբեր կերպարներն է, հիմնական ինչ որ կերպար չեմ խաղացել, այսինքն ցանկապանուններ էին գորում հետևից։ Դե հա ինչ որ Արտուր։ Դրանից առաջ Պրոն էր։ Դրանից առաջ Ոսկե դպրոցը Պրոն էր։ Հիմա Բլբուլյանը Շավոն է, արդեն երեխաները որ տնում են, Շավոն, Շավոն, Շավոն։ Դրանից առաջ Խարեդարդի Կոկոն էր։ Դրանից առաջ Վիտամինի Մհերը։ Դրանից առաջ Պոնչ, ինչ կանես։ Պոնչը լիտրի սիգարետ բեր։ Իսկ Պոնչ դու չես ֆիքսել, որ քո կերպարների հաջողության գրավականը վերջի օնն է։ Այսել ես։ Բրո, Հենդո, Շավո, Կոկո, Մհո չի եղել, բայց դա կերպարը չի։ Մհո, Մհո քիչ են։ Մհո։ Իջևանում են ասել։ Չէ, Երևանում էլ, որ ժամանակին ըմբշամարտով է զբաղվում։ Իսկ մեր ժամանակին ըմբշամարտով։ Ժամանակին այո, զբաղվել եմ ըմբշամարտով։ Ժամանակը ի՞նչ բան է, ի՞նչ ավասը զբաղվում ես։ Պետք է ժամանակ չկորցնես, ամեն ինչով զբաղվես։ Երբ ես այդ զիզիպիզի հանակ մասխարայությունները թողնելու, իսկական ինչ որ պիտի զբաղվի իսկական տղամարդը, դրանով զբաղվես։ Ինչ կորելու, ինչ անելու, պարապ նստելու։ Դուն կառուցելու։ Դե ես ամեն ինչը նպաստում ատուն կառուցելու, մեքենա ունենալուն, ամուսնանալուն ու հայրենիքին զավակ պարգևելուն։ Կա թեմա, որի մասին դու չէիր ուզի, որ մենք խոսենք եթերում։ Իհարկե։ Որ թեման։ Այմ այդ խունկա տղամարդկանց, որ գիտեմ, որ դու աշխատում ես TV-ի հետ կապ ունես, մեդիայի հետ կապ ունես ու մտածում եմ, որ դու ամեն սիտուացիայում հաղթող ես։ Ցանկացած շփման մեջ, օրինակ, չգիտեմ, աղջիկների հետ եմ, որ օրինակ նստում ես մի հատ շրջապատում ու այդ տղեկը աղբեր դիմա դերասանները մի աղջիկի հետ, չէ, աղբեր։ Ու կողքինն էլ, արա հա, ապե ամեն օր հաստատ իրանք, բան ու սկսում են խնդալուն էլ, որ մարամասնում են այդ սիտուացիան, այդ հարաբերությունները էլի։ Հիմա աղբերը արա ամեն օր աղջիկի կեջը, երկու հատ կտանի սենյակ, չէ, աղբեր, բանը որ քիչ ամնում արդեն բուն գործին անցնեմ, թե ինչա տեղի ունենալու։ Հա, բա ի՞նչ աղբեր է դա, տղեկ աղբեր շոու բիզնեսում նենց տպերի հետ են շփվում, բայց չկա տենց բան։ Չկան այդ տպերը արդեն։ Իսկ դու քեզ լավ ես զգում այդ դեպքում, թե տենց նորմալ։ Զուտ լավ եմ զգում, որ այդ բան ուշադրության կենտրոնում է, բայց որ շատ են խորանում, թե ինչ եմ անում ես հարաբերության ժամանակ, ամաչում եմ, որ չէ իրանք որովհետև ճոխ են պատմում, իրականում տենց չի։ Ձեզ կարաս ես։ Չէ, ես կարավա։ Կարաս։ Ինչ ուրիշ բան այն ասը։ Դե տղեկին ուշադրություն մի դարձրա։ Ոնց էլ միշտ։ Օկեյ, մի հարց, որը տանջում է բոլորին։ Վիտամինը ինչի փակվեց, գոնե դու քո տարբերակում ես։ Հնչել են տարբեր տարբերակներ։ Մնացել է փազելում, փազելում մնացել է քո տարբերակը։ Վիտամինի փակվելու այդ հարցը տալու թեման ինչի չի փակվում։ Ճիշտ է, բայց որտեղ արդեն քանի տարի է, 6-7, հա։ 7-8 տարի է արդեն վիտամինը չկա։ Այդ մարդիկ ինչ են ամբողջ օրը մտածում, թե վիտամինը ինչի փակվեց։ Ինչի չեն անցնում իրենց առօրյա գործերին, հոգսերին, իրենց կյանքի շարունակ, որտե՞ց արա մեղնում, թե այ մարդ վիտամինը ինչի փակվեց։
Կամ դե տենց հետաքրքիր բան Տիտանիկից հետո մեկ է վիտամինի պարտվելն է եղել, դրա համար արտուալա դեր։ Չգիտեմ, ինչ որ Այսբերգի էլի կապա վիտամինը փլուզվեց էլ երևի։ Այսբերգի անունը դե երևույթը կարո՞ղ ես։ Իրականում ես հասկանում եմ տալիս ես, ես կարամ հենց հիմա հայլի պահեմ ու դու պատասխանես, որովհետև դու ինձանից շուտ ես եղել վիտամինում։ Ու կարծում եմ լիքը բաներ շուտ ես իմացել։ Դե ոնց որ կասեր կլասիկը, լիքը բան եմ տեսել ես, կասես պատմեմ, կասեմ նո։ Դե ի՞նչ կլասիկա, որ համ անգլերեն գիտի, համ հայերեն։ Դե բայց օքեյ, ես իմ տեսանկյունն ասել եմ, գիտեն հերոստատիտորները, դրա համար կարծում եմ, չէ, կարծում եմ եկավ, դու հիմա չգիտեմ ինչքանով է ճիշտ, որ ես ես հարցին պատասխանեմ, եթե ես այն ժամանակ համարվում է վիտամինի ջահել սերունդ, ավելի հնաբնակները թող դրա մասին խոսեն, որ արդեն ժամանակներ էլ հետաքրքիր չէ։ Վիտամինի երիտասարդ սերունդ կլիշեն, որ կա, դա քեզ վրա ո՞նց է ազդել, քեզ նորմալ էր, որ այդպես էր, թե այդպես նեղվում էիր։ Նայ, նորմալ էր, որովհետև ինձանից ավակ սերունդը կար, այ եթե այդ ավակ սերունդը չներ ու պրոստը ասեմ վիտամինի նոր սերունդ, արդեն ջայլներ, բայց համեմատական չլիներ, դա արդեն մի քիչ չէ դզ նյակ պահ կլիներ, բայց որ կան վարպետները արդյոք հիշում ես բոլորին վիտամինից։ Այո։ Օքեյ, արի միասին այսպիսի բլից անենք, հա։ Պարտադիր պետք է ընտրես տարբերակներից մեկը և մաքսիմում արագ։ Դու ավելի շատ այս ամեն ինչը անում ես, որ տղաներին զանգեն։ Գոնե տենց զանգեն։ Գոնե տենց զանգեն, այո։ Բոնի թե Արի տենց մի տուր հարցերը, դու տուր ինչ-որ բնավորության գծեր, ես տամ տղաների անունները, թե ումա դա վերաբերվում։ Ջո Մարդ։ Ջո Մարդ։ Օքեյ, հակադրակ երևույթ է, կծիպ։ Կծիպ։ Աշխատասեր։ Աշխատասեր, ինձ թվում է վիտամինում բոլորը։ Այդ են նախապայմաններից է եղել, որ վիտամինը դեռ փակվելուց հետո հլ քննարկման ենթակա է։ Բոլորը արի փաստենք, որ աշխատասեր էին, ամեն մեկը դա ընտրության մեջ պետք է ասի։ Ընտրության մեջ ով էր ավելի աշխատասեր։ Իսկ ինձ համար ամենաաշխատասերը ամենաերաշտական տաղանդով ոշտվածը։ Տաղանդով ոշտվածը։ Այո, երաշտական։ Երաշտական։ Ամենա տաղանդավորը հումոր գրելու տեսանկյունից, ոչ թե ներկայացնելու։ Կարծում եմ վիտամինից ամենախելացին։ Ամենա քեզ մոտիկ մարդը վիտամինից։ Օքեյ, Բոնի թե Արամեն Պետրի։ Չեմ ասում ինչ կրիտերիաներով, ուղղակի Բոնի թե Արամեն Պետրի։ Որ հետո ինձ կարա պետ գա։ Չեմ ասում կրիտերիաները, ոնց ուզում ես որոշի, Բոնի թե Արամեն Պետրի։ Բոնի Եմ Պետրի։ Բոնի Եմ Պետրի թե Չարենց։ Բոն, դե հիմա չգիտեմ ինչ կրիտերիաներով ես ասում, եթե ընտրեմ օրինակ մեկի անունը, ես հաղորդումը նկարանում ավարտելուց հետո կմոռանամ այդ մարդուն, բայց ես պետք ասում այն մարդու անունը, որ Բոնի Եմ Պետրի թե Չարենց։ Բոնի Եմ Պետրի։ Բոնի Եմ Պետրի թե Գարիկ։ Բոնի Եմ Պետրի։ Բոնի Եմ Պետրի թե Ռոբ։ Դու չես ասում ինչի համար ես այդ հարցը, պրոստը տալիս ես։ Հա, ես պրոստը Բոնի Եմ Պետրի։ Այսինքն միջև է Բոնի Եմ Պետրի ա գնալու։ Միջև է։ Բոնի Եմ Պետրի թե Տիկո։ Գառնիկ։ Գառնիկ։ Գառնիկ թե Գոր։ Չէ, հիշում եի Գառնիկ։ Գառնիկ։ Գառնիկ, Գառնիկ։ Գառնիկ թե բանանենք։ Բանանենք։ Այ դե իմա ծիծաղացնում ես ինձ։ Արանքում անոնսի մատերիալ ես ավարտում։ Դե մի բան անենք, հաղթող ճանաչվի որևէ մեկը։ Այդ վիտամինի անձնակազմը հենց հաղթած անձնակազմը, որովհետև արի ձեռնենես դնենք մեր խղճիների վրա, եթե ստեղ խիղճը, չգիտեմ որտե՞ղ է, ստեղ ֆուտբոլիստներին ստեղ չլինում, չէ՞ խիղճ։ Ֆուտբոլիստներին սենց է։ Եթե ստեղ, ուրեմն անխիղճ է, չէ՞։ Օքեյ։ Ստեղ դնեն խղճները, ասո ասենք որ վիտամինը մեզ շատ բան տվեց։ Իհարկե։
միջև վիտամինը, այդ շատ բան տվել էր սպորտը։ Ինձ հետաքրքիր է, դու ես ավելի շատ բան տվել վիտամինին, թե վիտամինը քեզ։ Կարծում եմ վիտամինը ինձ։ Վիտամինը, չէ, անկեղծ, վիտամինը ունեցել է 200 էպիզոդ։ Եվ քչերը գիտեն, որ 200 էպիզոդում մուլտիվիտամինները, որ ներկայացվում են ամեն հաղորդաշարի մեջ, գրեթե ամեն հաղորդաշարում 5-6 մուլտիվիտամին, հիմնականում ճնշող մեծամասնությունը դու բոնին էի գրում։ Հետո Վանը, Գրիգը, Պոնչը… Բոլորը գրում եմ, բոլորը ներգրաված են այս սցենարական պրոցեսում։ Բայց սկզբից ես հիշում եմ, որ դու ժամերով գաղտնիք եմ բացում ներքին խանոցից, եղել է ժամանակ, երբ որ Մհերն ու Բոնին 113 մուլտիվիտամին են գրել։ Տեսնում ես ինչքան պարապենք եղած ժամանակ։ Եվ խմբագրումից հետո մնացել էր 13-ը։ Բայց այդ խմբագրումն է, որ մենք քայլ առ քայլ մոտիկացել ենք ավելի լավ արդյունքին։ Ճիշտ։ Արի քո հետ աշխատողներին խնդրենք, որպեսզի բոլորը մեզ հետ միասին ապարեն վիտամին ակումբի բոլոր անձնակազմի, բոլոր տղաներին։ Եվ եթե… Եվ եթե աղջիկ կար, նաև աղջիկ կար, որտեղ Զարա մեկ-մեկ գալիս էր, մեկ-մեկ գնում էր, և սրունդ ներքի խոհանոցում աղջիկներ երևում էին։ Այո։ Երարխայով հասնում էին քեզ վաճայից հետո, ինչպես դու ես կատակում։ Մեր շնորհակալ եմ, որ եկար ինձ հյուր, ինչ-որ բան ունես ասելու, ես ոնց որ տեսնում եմ քո աչքերի մեջ, չէ։ Չէ, ես էլ եմ շնորհակալ, որ հրավիրեցիր, Գոր ջան։ Հետաքրքիր զրույց ունեցանք։ Կարծում եմ մոնտաժային պրոցեսի ժամանակ մոնտաժնիկը շատ բան չի ունենա անելու, որովհետև բոլոր անկեղծ էին, բոլոր խոսակցությունները անկեղծ էին, ստացված էին ու հետաքրքիր էին։ Շնորհակալություն, միակ լավ կարծիքի մասին, որը կլինի այս հաղորդումից հետո, և միակ չստացված կատակը թող իմ կատարմամբ դա լինի։ Ես նվերներ ունեմ քեզ, ես գիտեմ, որ դու նվերներ շատ ես սիրում տալ, այս անգամ ես եմ տալիս քեզ նվերներ։ Կլեոպատրա ընկերության կողմից ունես այսպիսի անձեռոցիկների արկղ, կարող ես թողնել իմ մեքենայի մեջ և օգտվել հետո դու… Մերսի շատ։ Էրիկ եղավ իմ անձեռոցիկներից։ Ամենաերկար պահող սվետաֆորը ո՞րն է, դու վարորդ ես, կիմանաս։ Օրինակ Խանջյան, Մխիթար, Հերացի, Խաչմերուկինը։ Ուրեմն այդ սվետաֆորի տակ էլ կծախեմ ես անձեռոցիկները։ Այդ դեպքում պետք է գնաս Արշակունյաց, Խանջյան, Խաչմերուկ։ Բայց այնտեղ մոնոպոլիա ես գուշեղի։ Հոմլենդ ընկերության կողմից ունես այսպիսի պատոների և կոմպոտների Զամբյուղ, ինչպես նաև Ջերմուկ ընկերության կողմից բում էներգետիկ և զովացուցի ճմպելիքների տեսականի ունես նվեր։ Ուրախ ես։ Շատ, տես, ես դատարկ ձեռով եկա, բայց դու լիքը ձեռներով ինչ ճանապարհում ես դեպի տուն։ Այո, և շնորհակալությունից հետո միայն ասեմ, որ մենք հրաժեշտ չենք տալիս Մհերին, մենք տեղափոխվելու ենք մեր տաղավարի մեկ այլ անկյուն, որտեղ ունենալու ենք իրար հետ հումորային բստրված մի փորձություն։ Պատրաստ ես։ Միանշանակ։ Դե ինչ, ինչպես ասել է Էրիկ Անթարանյանը, կհանդիպենք մի քանի վայրկյան անց։ Վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, Մհեր Մխիթարյանը դեռ մեզ հետ է, դեռ մեզ հետ ես Մհեր։ Միտք չունեմ հեռանալու։ Միտք չունեմ, ից հետո թող ստորակ հետ երբեք չլինի քո դեպքում, հասկացա՞ր ինչ ման։ Մեր սցենարիստները ինձ և քեզ առաջադրանք էին տվել միջև նկարահանումը, էջը կոչվում է «Ներիր, թե կարող ես», մենք իրար մասին պետք է հումորներ գրենք, որից հետո իրար պետք է ներենք, թե կարող ենք։ Այո։ Հիմա փորձենք, գրել ես մի բան վերջի գիշերը, բստրել ես տենց ճանապարհին գալուց։ Ահա, ճանապարհին ինչ մտքովս անցել է, ինձ խցանումները օգնեցին, որ ես ավելի երկար մտածեմ։ Հուսանք վարկյանների ընթացքում վարկեր չեն անցել աչքի տակով և մտքովդ։ Որ ինտոնացիայով կարդամ, որը հիշում ու կավենում բիատլոնի ենք մասնակցում, երկարացնելով։ Ոնց։ Տատին, որ գտավ թորանը, այդպես կարդա։ Եկես ցե, ինչպես կասեր Գարիկը։ Քո հաղորդումները նայում են նախքին կավեն շիկներ։ Պիտի ոչ, հետաքրքրի իրենց ժամանցային կոնտենտը։ Հա, ու չեն նայում։ Եթե ժամանցային կոնտենտ։ Լավն է, լավն է։ Լավն է, կներեմ, եթե կարողանամ։ Գորը ինքան է ուշանում նկարահանումից, որ ամենաշուտն է գալիս հաջորդ օրվա նկարահանմանը։ Եո, մեկ մի պին։ Մհերը զբաղվել է ամշամարտով։
Այդպես ինտոնացիալ կա, չէ՞։ Մեհերը զբաղվել է ամշամարտով, եթե ըմբիշների սենյակի պոլկայի վրա դրված են իրենց գավաթները եւ առաջին տեղի մեդալները, մերի սենյակի պոլկայի վրա դրված է փոշի, որի վրա մատով գրած է մեկ։ Գորը փոքր ժամանակ իր քայլերն է կատարել ֆուտբոլում, բայց այդպես էլ այդ քայլերը չվերածվեցին վասքի։ Բաչեր։ Մեկ մի ֆիլմ։ Մեհերի ֆիզիկական տեսքից կարելի է հասկանալ, որ մեհերը շատ է սիրում գնալ սպորտզալ, ավելի շատ սպորտ կուխնյա, հետո սպորտ բաղնիկ, հետո սպորտ միջանցք, հետո սպորտ տենց բազեզդիկոմ, հետո նորից սպորտզալ։ Լեպիդ ինդտնան։ Այստեղ պետք ավելի շուտ միանալ, որտեղ երկարացրած էր։ Գորը մեզ հայտնի է վիտամինից։ Է, ասում եմ գողը, վաճեն մեզ հայտնիա վիտամինից։ Մանչ ասի հայտնիա վաճեն։ Այս հումորը միջալոց ես էլ հանգիստ կարայան էի, մեհերը մեզ հայտնիա վիտամինից։ Մեհերը, ասում եմ մեհերը, տիկոն։ Մեկ մի ֆիլմ։ Իմանալով, որ Քիմ Քարդաշյանի ընկերը ստենդափերը, գողը Քիմին անձնական նամակով գրել է «Արի հանդիպենք», Գոր, դու որ տենց մեծ գործի տակ ես մտել, դրա տակից ո՞նց ես դու զգալու, այդեղ մինիմում դու պետք է ունենաս մաքսիմում։ Ռայզապ։ Հանդիսատես մի քիչ ուշա հասկանում, բայց այն որ… Լավ էլ հասկացավ։ Նարխոս։ Լավ էլ հասկացավ ձեր տեսածը տարիների։ Ով չի դիտել Մեհերի Պոնտեր ստենդափը, հիմա սպոյլ եմ անում ու ասում եմ ոնց է վերջանում ներկայացումը։ Վերջում Մեհերը հեռախոսը պահում է ու ասում է՝ «Ձեզ դուր եկավ իմ ստենդափը»։ Իմիջալոց դա ամենացիծաղալու պահն է Պոնտեր ստենդափ ներկայացման մեջ։ Դա ամենացիծաղալու տարինակն է, որ մարդիկ դրա վրա ծիծաղում են։ Գորը փոքր ժամանակ ունեցել է ացական դպրոցում, նրան ասել են գոյական։ Ինչպես տեսնում եք, Մեհերը դիետա է պահում։ Պահում է, որ սովածանա մորթի ուտի։ Գորը այնքան մեծ է, որ պնդում է, թե շփում է ունեցել Թումանյանի հետ։ Գոր, ես այդ ամեն ինչի ինչի պետք է իմանամ Ղազարոս Աղայանից։ Հեքիաթներին մի հավատա Մեհեր, ու ինչ ասում են ընկերները, միշտ ներողամիտ եղիր։ Բայց իմ ասածները չէ։ Այո։ Ստացվեց ինձ թվում է, թեթևներից մի բան էլ ավել, ես սենց ասեմ։ Հա՞։ Իհարկե։ Վերջին հարցը, հա, ռազուժ անդրադարձար, մինիմում, մաքսիմումը ըստ քեզ ունեմ ես։ Օ՜։ Էդի կակ մինիմում, վերջին հարց տիպը շփման մեր վերջին հարց անգերության։ Չէ, չի դինելու հարց։ Չի դինելու հարց, ու էլ իմ պատասխանից հետո չի լինի անգերություն։ Բայց ներիր թե կարող ես։ Ներիր թե կարող ես։ Մեր հյուրներ Մեհեր Մխիթարյանը նույն ինքը տաքսիստ, Հենդոն նույն ինքը, Մխիթարյան Մեհերը նույն ինքը, իմ լավ ընկերը նույն ինքը, այն ձեր Պոնչը չէ, այն փոքր Պոնչը, ում հետ շատ խառնում են Մեհերին, այսպեսին էր Երևանյան երեկոն, Երևանյան երեկոն այսօր Լորեցու եւ Իջևանցու հետ անցկացրեցիք դուք, իսկ մենք կհանդիպենք ամեն երեքշաբթի եւ ուրբաթ 21 TV եթերում 22:30-ին ուղիղ։ Ձեր հաղորդումը դիտում եմ մարզերում։ Այո, հա։ Կարամ ողջունամ։ Եթե կարաս ողջունի։ Ողջունիր թե կարող ես։ Ողջունիր թե կարող ես։ Ես ողջունում եմ մտիկանողներին, ով էսպայն մտիկը անում, իրանց ողջունում եմ, էլի բրատ։ Դե դու այդ մարդը լակոնիկ գտնվեցի, էլի։ Դու լակոնիկ ասեցի, ես լե բարև ճամպի մերոնց, թող լալողի դոշվոր նոր կա լսը, թող քարանի մայլեն լվոր նոր կա լսը իմ բարև, բարև տարեք նաև Քարանի Մայլեն։ Ժորժ ջան, լավ դիլի ամենի, ցանկա չուսածվեք, էլի։ Էլ ինչի մայլը կար։ Կոտի Մայլենլ։ Դե քացինք։ Լավ կացանք, լավ կաց։ Դու լի մարկեր։ Լավ կաց։ I guess you wonder where I've been. I search to find a love within. I came back to let you know. Got a thing for you, and I can't let go. My friends wonder what is wrong with me. Well, I'm in a daze from your.
love you, see. Can't let go. Some people go around the world for love, but they may never find what they dream of. What you want to do, to do for love? You tried everything, but you don't give up. What I will not do. My friends wonder what is wrong with me, but I'm in a daze from your love, you see. I came back to let you know, got a thing for you and I can't let go. But then I only best, it's true. I can't believe the things I do for you. What you want to do, to do for love? You tried everything, but you won't keep up. In my world, only you make me do for love what I want not do. Make me do for love what I would not do. Make me do for love what I would not do. Make me do for love what I would not do. Кляупатра. Кянка хэштег.